Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Հիմա ժամանակին ես ասեմ ձեզ, միջնադարը ինչքան էլ տարօրինակ է, հայերը կարողացել են ավելի լավ ինտեգրվել համաշխարհային տնտեսության մեջ եւ իրենց շահաբաժին ունենալ բավականին լավ, օգտագործելով իրենց, այսպես ասած, համեմատական առավելությունը։ Երբ որ մենք խոսում ենք օրինակ շահաբասը քնած, չգիտեմ, Ագուլիս, Նախիջևան եւ իրեն այսպես գորգերով սկուտերների վրա ворսկի սարեր էին կուտակը դրանով դիմավորեցին եւ ինքը այդ ամբողջ տեսավ, բայց այդ հարստությունը որտեղ դեթ հարստությունը Հայաստանում չէր կերտվում կամ հայաբնակ շրջաններում, այսպես ենք Սեֆիանի։ Ես հիշում եմ, այսով Մադագասկարային հասնում։ Այո, այ հիմա էսա, հայերը այդ առաջի գլոբալիզացիայի ենթարկված ժողովրդներից են, եթե ոչ առաջինը։ Հայերը գնում էին Չինաստան, Չինաստանից ապրանքը վերցնում էին, բերում էին Վենետիկ, ծախում էին, Վենետիկից վերցնում էին, չգիտեմ, ասենք Վենետիկի հալիներ, ապակիրներները, որ հարգի էր, բետանում էին Եգիպտոսից, այսինքն հարստությունը իրենք ստեղծում էին դրսում, բայց կուտակում էին Հայաստանում։ Դա այն է, ինչ որ մի գիտնական ձևակերպել էր ընձուղտի եւ կովի հիբրիդ էր ստեղծված, երբ որ արածում էր երկար վզով ամբողջ աշխարհում, բայց կտվում էր Հայաստանի մեջ։ Բայց քանի որ պետություն չկար, արագ էլ դա կորցրեցին եւ պատահական չի, որ առաջի հայոց պետության վերականգնելու այդ մտքերը, ասենք Հովսեփը, Մին Շահումիտ Շահումյան, հնդկահայոց գաղութում առաջացավ, որովհետեւ դասական առումով բուրժուազիան ընդեղ ձևավորվեց անգլիացիների հետ, նաև շփման այդ հարաբերությունների ժամանակ, եւ իրենք հասկացան, որ ազգային պետությունը կարողա տեր կանգնել իրենց, հակառակ դեպքում իրենք կկորցնեն։ Դրա համար էլ, ասենք, նույն հայկական համայնքը բրիտանացիների դեմ պայքարում կորցրեց, ոչ թե տնտեսական խորուստեր, բայց բրիտանացիները զինված ուժերով դրեցին, հայերից խլեցին շատ նավեր, շատ բիզնեսներ, այսպես ասած, ոնց որ այսօր են խլում, եւ հայերը սննկացան։ Սա էր, որ բուրժուազիային դրդեց, նույնը շատ տեղերում է, պատահական չի, որ մարքսիզմը ընդհանրապես ազգայնականությունը կապում է բուրժուազիայի ծնունդի հետ, եւ անընդհատ այսպես այդ բուրժուայի մեջ բացական բան է տենում, բայց այդտեղ միայն բացականը չի, եթե վերցնենք, այսինքն դասական առումով, թե ինքը ինչ է անում, ասենք այդ կապիտալիստը, դա բարիք ստեղծող մարդ է, հիմա այդ մարդը… Բայց այն ձեր ասած հաղորդման առաջին հատվածում, որ արդեն գալիս է Ստևամորթ ֆրանսիացին եւ հայ ֆրանսիացին, այստեղ քաղաքացիությունն է որոշում եւ կոպիտ ասած արդեն հայ բուրժուաներին տարբեր երկրներում կարիք չի լինում պետություն ստեղծելու, ինչպես դա այն դարում եղավ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։